Առաջին հերթին ես սկսեց այս կալցիո օպերացիայից ոչ մեկ չեր ուզում խոսել։ Կալցիո օպերացիան ժողովուրդ 1878 թվականից է եղել։ Երբ ռուսական բանակը մտավ Էրզրում եւ պայթեցրեց Սուրբ Կիրակոս ամենամեծ եկեղեցին, իսկ դիմացը կանգնած էր Արնախում հայի արյունով շաղված Լալի Փաշայի մզգիթը, որ հատուկ հայի արյունով էր շաղված, մինչև այսօր կանգուն են։ Ռուսները պայթեցրեցին եւ դուրս եկան։ Եվ այս կալցո օպերացիան այսօր գնում է շատ հետաքրքիր, որ մեր ձեռքերում, հայի ձեռքերում։ Իսկ այսօր կալցո չի արդեն, պետլա է։ Կախաղան են տանում։ Եվ պիտի միակ դեղամիջոցը հետ կամ նոյուրից հայ զինվորի ասածով, ամենամեծ հայ զինվորի, ինձ համար, իմ կուրքի, Գևոր Չաուշի խոսքերով, մենք կհաղթանակենք այն ժամանակ, երբ որոշենք ազգովի մեռնել։ Այսինքն, երբ կորոշենք ազգովի պայքարել եւ հաղթանակել։ Շատ ցավալի է, որ դավաճանը մտերիմից չի կարողանում հարազատից տարբերել այս ժողովրդն այսպես։ Այսօր ինձ մի հատ բարձրացիչյան գնդապետ ասում է, եթե ռուսները չմնեին, մենք չենք հաղթանակել։ Հենց այսօր վատացել է մահավոր, իհարկե լավ չարեցի մեր եմ քրֆել, բայց այլ ընտրանք չունեի։ Այլ ընտրանք չունեի, ինչ ես կեղծում իմ ընկերներիս նահատակությունը, ինչ ես տղծում իմ արածը։ Ասում են բոլոր նշանավոր հերոսներին գնդակը հարվել են ռուսների կողմից ժողովուրդ։ Ով խփեց Թաթուլին, ով խփեց Արտուրին, Սիմոնին, որ մեկին, թվարկեն բոլորին, երբ ես Շուշին նստած էի ժողովուրդ, 260 տղա էր նստած, ամենակամակոր ընտիր տղաները։ Սրանց մասին ոչ մեկ չի խոսում, բռնա դատվածի է, քառատվածի։ Մեխում դրանը վառում էին հայ ժողովուրդ, այդ քուսիրելի ռուսը։ Ես իմ խոշտանդումների մասին չեմ ուզում խոսել։ Երբ պիտի կարողանաք դավաճանը յուրայինից տարբերել։ Եվ մեկ էլ ուզում եմ ամենանշանավոր խոսքը վերջացնել Թումանյանի, չնայած ասելիքը շատ է, քանի որ շատ երկար է։ Ես ոչն եմ ընկել, չեմ ուզում գլուխ դառնալ։ Թումանյանն ասում է, խնձորը միջից է փտած, միջից պիտի մաքսենք։ Տղեր, մնացել է մեր ուսերին, պիտի ստեղ միջից մաքսենք, ուզենք, չուզենք։ Թե չէ մեր տղերքը, մեր երեխեքը սահմանին կխփեն, դրանք օլուխ սատկում են, ոչ էլ կարող են պատասխան տալ։ Ամենադժվար բանը, ամենանհասկանալի բանը գիտեք որն է ժողովուրդ, մարդկային տեսակը։ Երբ մարդու էկն ու որձը չի տարբերվում։ Այսօր մեր իշխանություններն այդ կարգը են։ Ոչ մեկը սկսած վարչապետից, թե նախկինից, թե արդ գործնախարարից, ոչ պատմության դաս գիտեն, մեր պաշտպանագրությունները չգիտեն։ Կարծես թուրքական դեսպանիկ կցորտ ըլնում։ Վիպուսկնիկի Երևանսկի ունիվերսիտետ։ Նա ժողովուրդ ուզեն թե չուզեն, ես իմ մահվան բոլոր տեսակները սիրում եմ, բայց ամենաշատ վախենում եմ Էժան մեռել ընելուց։ Կոնչինի մեռել։ Մեռիր այնպես, որ մահը ծառայե հայրենիքիդ։ Ես ուզում եմ հետ անել։ Ես հարատև չեմ։ Բայց անպատվապես մահից եմ վախենում։ Բերեք կանգնեցնենք այս ամեն ինչին։ Խաբերությունը, ամեն ինչը։ Բերեք դնենք կողքի, տեսնենք ինչ ենք անում։ Արողներն էս այստեղ։ Սուս կանգնած եք լուր, մի շարքի վրա։ Կանեք, մտավորական նենա, որ իր մտքի զինվորը պտի լինի։ Ձեր դիմաց կանգնած են զինվորներ, որոնք մտավորական են, տարբերվում են, չէ, ավազակը զինվորից։ Քիչ առաջ ով էր, հա, Տիգրանը կարծեմ, ասեց ես Մանվելին, դե արին Մանվելից տարբերի, տարբերվում ես տեսքից և համազգեստից, հետո ինչ որ անունը նույնն է։ Ասելիքս կհասկնաք, իրավունքս ինչ ուզում եք ասեք, ինչ ուզում եք արեք, իսկ մնացածը, որ դուք թվարկում եք Ավետիքյան, դրանք նժդեհը լավ ասում, հայի կտրված ձեռքն է, որով թշնամին ապտակում է մեզ, Միկոյանն էլ, ինչա Ջորի Բալայանն էլ, անաստված ուղջիկներ Միշանն էլ, հերչը, սենց իրար հերթին ես են, դուք բազուկից խոսացեք, որովհետև ավազակին տվեցինք հերոսի կոչում։ Իսկ ստեղ նստած են ժողովրդական հերոսները, որի տեղը ժողովուրդը չգիտի, որտեղ պղծել են պատմությունը։